Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստան կառավարության ներկայացուցիչներն Արևելյան Հայաստան պատմության թանգարանում Մայր Աստվածություն Անահիտից Մարիա միջազգային ցուցահանդես, Արմենակ Աբրահամյանի ցավակցական խոսքը Լիբանանա իրադարձությունների կապակցությամբ, Արցախ անօրեն ապրող ադրբեջանցիք հայրենի տները հատուկ հանդիպում են, Մունքան պայման ետնկտորնանտոն ու մեր անկախ ուժեղ Արցախը նորից սրբլանենք, այդ վերածնունդը հերուչի Միքայել Հաջիյան։ Արևմտյան Հայաստանը խոխելքը Չարլի Փափազյան, Արմավիրա Մարզպետը Դեսպան Դգոտինի մասնակցալ Մուսալ Լեռան հերոսամերտի 109 ամյակի նվիրված տոնակամիջոցառմանը, Արդահան ու Կարս փոխպին Դարդան Վեշմինբեն կարում չընտեսնան, Լիբանան Իսրայելի ռմբակոծությունների զոհերի թիվը 558 հատարա, իրանցվում 50 խոխակն։ Արևմտյան Հայաստան կառավարության ներկայացուցիչներն երկրի նախագահ Լիդիա Մարկոսյանը, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ Տիկիների Հարությունյանը քեցան Հայաստանի պատմության թանգարան։ Այցը համընկնել է Հայաստանակրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության, Մեծ Բրիտանիա, Հյուսիսային Իռլանդիա, Միացյալ Թագավորություններում, Հայաստանի Հանրապետության դեսպանության ու Հայաստան Միացյալ Թագավորության դեսպանության աջակցությամբ կազմակերպվող Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ խորագրա միջազգային մեծածավալ ցուցահանդեսին է հետ։ Հյուրանց մասնակցությունը կարևորել է հայ մշակույթի պահպանման արժևորման ու հայկական ժառանգության ետերնալի կարևորությունը դգծել է միջազգային ուշադրությունը ու համախմբվածությունը այս հարցում։ Անահիտիցուհին ունեցել է առանձնատուկ նշանակություն Արևմտյան Հայաստանահիտի։ Ինքը համարվել է Սարալ Պտխաբերության, Մայրության ու Սիրո Աստվածուհի հովանավորելով գյուղատնտեսության ընտանիքի բարեկեցությունը։ Արևմտյան Հայաստանաքյոյնը հայկական շրջաններում, հատկապես Եզնկայի Արտեշի տարածքներում Անահիտի մեծալն որպես հայոց կյանքի ու բնության անբաժան մաս։ Անահիտը խորհրդանիշ է հայ ժողովրդի հոգևոր արմատների ու հավատքի։ Արևմտյան Հայաստանի բնակիչների հետ ինքը ներկայացնում է հայ կնոջ ուժը, մայրության սրբությունը, ազգային ինքնության պահպանումը։ Յուրան կերպարը համարվում է հայկական ազգային արժեքների մարմնացում, ինչը Անահիտին սարքում է հարգանքի ու պաշտամունքի առարկա Արևմտյան Հայաստանի սաղ տարածքներում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը մտահոգությամբ հետևում Լիբանանում տիրող իրավիճակին ու իրան խորին ցավակցությունը հայտում սաղ ուրանցով վերտուժալուն Իսրայելը ամենաշատ հարձակում նրան։ Աբրահամյանը հատուկ ընդգծումով Լիբանանը իրան հարուստ պատմությամբ մշակութային ժառանգության միշտ առանձնահատուկ տեղ ունեցել հայ ժողովրդին սրտերում։ Ինքը նորից հավաստիացնում է վերես դժվար իմ պահին հայ ժողովրդը կաղնած է լիբանանյան ժողովրդի կողքին, մաղթելով խաղաղություն, տոկունություն ու համբերություն։ Հիշեցնենք, որ 27 օրը առավոտյան սկսվել Իսրայելական ավիացիայի զանգվածային հարվածներն հարավային ու արևելյան Լիբանանի բնակավայրերի խորը վնասներին հսցրավ։ Տասնյակ շեներ ու շրջանային բնակավայրեր ենթարկվել են հարձակման, որի հետևանքով վիրավորվան մխլա խաղաբնակիչներ։ Միևնույն ժամանակ Հեզբոլլահի ուժերը արձակալն հարթերն են հյուսիսային Իսրայելի ուղղությամբ վիլցնելով լարվածությունը տարածաշրջանում։ Ադրբեջանական սոցիալական ցանցերում տարածումն տեղեկությունը Վերալիևի ռեժիմի կողմից օկուպացված Արցախ ապօրինաբար բնակեցված որոշ ադրբեջանցիք ետընտառում Բաքու։ Շատերը հայերին տները օգտագործում են որպես եկամտի աղբեր, վնասելով կամ ոչնչացնելով դրանք, նպատակ ունենալով վերացնել հայկական մշակութային հետքը։ Ադրբեջանի կառավարությունը հալամ կարում չի վերահսկել գործընթացը սոց ցանցերում ադրբեջանցի օգտատերերը դժգոհում են տեղաբնիկների դանդաղ տեղափոխությունից, պնդելով վերտրահետի չնզողվալ ադրբեջանցի զինվորներին, հայտնի է նաև Արցախում հնարավոր են ռեյդերներ ու տների բռնագրավումն է։ Այս գործընթացը միտված Արցախա պատմության մշակույթը մերժելուն, ինչը միջազգային հանրությունը պիտի դատապարտե։ Եռաբլուր Պանթեոնում տեղի ունեցած խորհրդանշական իրադարձություն, շտեղ հիմնադրվալ հուշարձան նվիրված Արցախյան ազատամարտում զոհված մեր քաջորդիների հիշատակին։ Սրա մասին հայտարարել է արցախցի լարագրող գրող երկու զոհվածի հայր Միքայել Հաջիյանը։ Ինքը դիմել է Արցախում մնացած սաղ տղաներին, վստահեցնելով, որ սաղս անպայման ետընկտեռնալան տեր են կանգնելու հայրերի հողին, իրենց գերեզմաներին ու արցախյան քաղաքակրթական արժեքներին։ Մեր հայ ազգի զավակն է, մենք ծզնհետ ենք, ետեռնալու երազանք չի, այլ նպատակ, վերը պարտադիր իրականանալու է։ Անկախ մեր կուսակցական պատկանելիությունից պիտի համախմբվենք ու իրագործենք մեր գլխավոր նպատակը՝ Արցախի ազատագրումը ու արժանապատիվ ետեռնալը, ասել Հաջիյանը։ Պրծնելով ինքը նշալավեր միասնականությունը ճանապարհը, բիդա անկախ ու ուժեղ Արցախ վերի վերածնունդը հեռու չի։ Չարլի Փափազյանը Ամերիկա Պիվին տնային արտադրության հիմնադիրը ու շարունակում է մնալ կարևոր մարդ, ինչպես անհատ գարեջրագործների դիել Պիվին արտադրության սաղ ոլորտին հետի, ասալ գարեջրագործ Ջեյմի Բարլոուն։ Չարլի Փափազյանը տնային գարեջրագործության լիակատար հաճույքը, գրքի հեղինակն է, գիրքը վերևոքեշնչալ է տնային արտադրողների Միացյալ Նահանգների տարածքավին
Հանգեցնել է ավտոնային գարեջրագործության ոլորտի հեղափոխությանը։ Փափազյանը մտած հալա Նյու Ջերսիում, հետո տեղափոխվել Կոլորադո, ստեղ սկսել զբաղվել տնային գարեջրագործությամբ։ Դեղել ինքը հեղինակավ իրան պերվի գիրքը, վերը պերվի դեմը տպագրվել 1984 թվականին, իսկ հետագայում մի քանի հետ վերհարատարակվել։ Տրազդեցությունը շոշափելի ամնում նույնիսկ տասնամյակներ անց վեր հերթավ շուկայ մտնում է մխել գարեջրագործներ, որոնցից շատերը սեփական արտադրությունը սկսած են լալ Փափազյանի գրքով իրանց ավտոտնակներում։ Սոր մասնավոր գարեջրատները լիովին վրա փոխան ամերիկյան գարեջրային արտադրության պատկերը, իսկ յուրանցից շատերը իրանց ծակումը հասցում մինչև Փափազյանը իրան գիրքը։ Իրան գիրքը միլիոնավոր մարդկանց ոգեշնչելուց բացի Փափազյանը հիմնալա նաև գարեջրագործների ասոցիացիա կազմակերպություն, վերը ստեղծվել մասնավոր գարեջրագործությունը առաջ մղելի նպատակա։ Ինքը համահիմնադրալա նաև Միացյալ Նահանգների խոշորագույն գարեջրային փառատոնը, Ամերիկայի գարեջրի մեծ փառատոնը։ Սոր արմավիրի մարզպետ Դավիթ Խուդատյանը Արևելյան Հայաստան Ֆրանսիա արտակարգ հուլիազոր դեսպան Օլիվիե դե Կոտինի մարզի համայնքների ղեկավարների հյուրերին հետ կեցավ Մուսալարան հերոսամարտի հոշահամալիրում մասնակցավ Մուսալարան հերոսամարտի 100-ամյակի նվիրված տոնական միջոցառմանը։ Ավանդական տարաստոնակատարությունը վերա ամեն տարի նշման սեպտեմբեր ամսվա 3-րդ կիրակի օրը հյուրան շուրջն է համակալ մուսալերցիներին ու փարաքար համայնքեցած հյուրերին ավանդական հարիսայավ երկու պարավ։ Միջոցառման ավարտին ներկաներին հետ մարզպետը ճաշակալա ավանդական հարիսան վերա օրվա խորհրդանիշները մինն ու պատրաստվում է ամեն տարվա տոնական օրվա նախորդող քշերը։ Արդահան ու կարս թողպին լարդան վեշմինպեն կարում չնտսնան, Արդահանա կենտրոնում գիշերային սաստիկ ցորտը առավոտյան ժամերին փոխարին վալա թողպա վերա առազնակի խտությամբ տարածվալա գուրկետինը Արդահան ամրոցի շրջաներում։ Թողպին լարդան սաղ մուկլման դերներին յան կաթիլնեա արվամ, իսկ սաղ քաղաքը լցված ասպիտակ մշուշավ, կարսի սարիղամիջ քաղաքումը եւս թողպը գերիշխալա ու բույսերը ծածկվալ են սպիտակ շերտավ, էր կորտեված անձրևներից հետո քշերը ջերմաստիճանը կարսում նվազալա մինչև 6 աստիճան։ Լիբանանը հարավում արևելքում բնակավայրերի ուղղությամբ իսրայելական ավիահարվածներին դարձան զոհերի թիվը հասել 558-ի։ Սրա մասին լրագրողներին հայտնել է Լիբանանի ժամանակավոր կառավարությանը կից առողջապահության նախարար Ֆիրաս Աբյադը։ Ավելի շուտ ասածնել էր վեր 492 զոհ կա ու 1645 վիրավոր։ Լիբանանի տարբեր շրջաններում իսրայելական ավիահարվածներին դարձան զոհերի թիվը հասել 558-ի։ Ներառյալ 50 խոխա ու 94 կնեք, ասել է Աբյադը։ Նշինքվել Լիբանանա ուղությամբ իսրայելական ավիահարվածներին դարձան սեպտեմբերի 23-ին զոհվալա 492 մարդ։ Հունցը նշմադը Գարդիանը 1975-ից 1990-ական թվականներին քաղաքացիական կպատերազմի ավարտից ի վեր սա զոհերի օրական ամենամեծ թիվն է։ Իսրայելը հայտարարումավեր Հզբոլլահի հետ հակամարտության սրման վախտը խոցալ 1300 թիրախ, տասնյակ հազարավոր մարդիկ թողալուն իրանց տները։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ է սկանք նախատեսալ շնորակալություն շադրության հետի պնդկացիք։